այս երեցին ինչպես է պատրաստվում աստվածահայտնության եւ քրիստոսի ծննդյան դոնին համար գիտեവി որ հին ադեններ ղար 50 օր վաշրջանմը որով քրիստոնյաները բակեն բահում որպես պատրաստություն հունվարվեցին համար ինչպես որ մեծ բակ ունենք Եվ մեծ բակը 40 օր է, բայց նաև անորդ գտնված է, է ավակշապատ, որ գլա 48 օր բակը, նույնպես այդպես 50 օրվա բակի շրջանը գլար հունվար 6-ից առաջ եւ գերեւի այս սովորությունն ողափանված է։ Թեպետ հետկերը կան մեր դոնատյացին մեջ։ Օրնագիամը նոյեմբեր 17-ին կա մի շարտվա բակը, որ գոկոչվի 50-ական բակը։ 50-ականը դա կրկնականը, որտեղ էսել է 50։ Ուրեմն գերեւի այդ 50 օրվա բակը սկսած այդ նոյեմբեր 17-ի բակով, նոյեմբեր 16-ը փուն պարիգենտական ներողություն, փարիգենտանն է այդ բակին համար։ Հետո Տեգդեմպեր 8-ին գ նորեն բակը, որ մենք կգոչենք Սուրբ աղոպի բակը, բայց իրականի մեջ Սուրբ աղոպ մծբնահայրաբետին այդ գապջունի ինչ կան, գապունի այն սովորությունը հայ եկեղեցու թե ամեն երանագը ունի իր հադուկ շապտվա բակը։ Ուրեմն Թեգդեմպեր 8-ին կկադարվի այդ մի շապտվա բակը։ Հեդոթեկտին 30-ին գսկսի աշվաഴ്ചնության եւ ծննդյան դոնին ամադ նախապատրաստական բակը, որ գերչնա հունվարինգին ջրակոալուցի երեգoyan։ Ասեմ քեզի որ օտար եկեղեցիների մեջ, կաթոլիկ եկեղեցինի մեջ օնագյա իրենք ունին շրջանմը, բակի շրջանմը որ գոչվի advent gam Kalastyan aysingn vor Kristosi Zanantyan uh, uh, mi 4 shapatarach ireng uh, baki tete parkmne shirchan munin ur vor ireng qbadrastvin asvadzahaytutyun donin hamar anjust mer qbadrastutyun meche mi djvarutyun mqa ayn ew vor Հունವಾಡ մեګه նոր դարին է եւ ասեմ որ խրաղչանկի իր գուն մնե ա Թեդեմպետ Երուսանը մեګه հունವಾಡ մեګه ուրախության դոն մնե եւ հետո հունವಾಡ մեգից սկսյալ մարդիկ դունե դունգերտան գե հյուրասիրվին որ স্তে խաչացեվում մը գա ասենքն քիչ մտչվարը ըսելու ովเด այդ հունվար 1-ից սկսյալ տոնական օրերն հայաստանին մեջ եւ քիչ մ դժվար է բակ բահել այնա դեն բայց ասեմ ամնամարտի քրջին համացային թող երտա նորեն պետք է մենք պատրաստվենք աստվածահայտության տոնին համար եւ այն ճիշտ ամենը կարեւոր պատրաստությունը հունվար 5-ն է որ որ Ջրակիցի Երեգոյան մենք եկեղեցի դերտանք եւ գտնենք մարգարեությունները մեսյայի քրիստոսի գալստյան մասին եւ պատարագ է գադարվում բայց նաեւ անգից առաջ թեգեմպեր 23-ին թեգեմպեր 25-ին թեգեմպեր 27-ին թեգեմպեր 29-ին գարե որ դոներ կան եւ այս դոները մենք կկոչենք ավակ դոներ առաջինը Թեգեմպեր 23-ին դոնն է Սուր Թավիթ Մարկարեի եւ Հակոբոս Ձյառն եղբայր եւ այս երկու կ հիսուսի աշակականներն են բարեկամներն են այսինքն Թավիթն ահայր էր հիսուսին իսկ Հակոբոս դիարնի եղբայրը արդեն անոնին մեջ է գա դիրոջ եղբայրը այնպես պետք էսենք թե ոչ թե ասվածածնա ծնած էր Հակոբոսը այլ Եգեգոցով անդութիան համացայն Հովսեփը արդեն ամուսնացած էր եւ այրիածած էր եւ այդպես Հակոբոս դիարնի եղբայրը այդ առաջին գնոց եւ Հովսեփին զավակներ գամալ Ո ոմանքնալ նաև գմեգդեն, գսեն թե ինչպես որ հոստեղ Հայաստանում եղբայր են գոճում, որ եղբորորդի, մոր եղբորորդի, հա հora քրոջ զավակը եղբայր կամ քույր են անবানում, ոմանքս են թե այդը ցերը, ոչ թե Մարիամին զավակն է։ Հետո երկրդ տոնը Տեկտեմպիր կսանը հինգին, որ հետակրկրական է, որ արևմտյան աշխարի քրիստոսից զնն տանտոնը հայ եկեղեցին գտնոն է, հա է սուրբ ստեփանոս նախավգայի եւ առաջին նահատակի տոնը հետա կրկնական է նաեւ որ արևմտյան աշխարիի մեջ որ սուրբ ստեփանոս նույն ադենը գտնվի իրենց տոմարին համաձայն Տեկտեմպեր 26-ին եւ հետո Տեկտեմպեր կսան այոտին կդոնենք Պետրոս Բողոս Արաքյալների հիշատակը հոստո նկատած եմ երբեմն Հայաստանում սխալ են ասում միշտ կսեն Բողոս Պետրոս բաց իրականի մեջ օրացույցին մեջ կասե Պետրոս Բողոս երկու 아րաքյալները եւ հետո ամենավերջը տեկտեմպեր 29-ը կտոնեն կդոնենք դոնը որտի որոման որեն Սուրբ Հակոբ եւ Հովանես Ավետարանիչին դոնը։ Ինչո՞ւmer այս դոները այստեղ, նախ ղազկան Թավիթի եւ Հակոբոս Ձարնի ղպայրի հիշատակakan, որ անոնք ողագի կապ ունին Հիսուսի հետ։ Բայց Սուրբ Ստեփանոսը գտոնենք, որպես առաջին վկա։ Ան, որ առաջին նահատակվողներ եր հավատքին համար, եր քրիստոնեա հավատքին համար։ Իսկ ընդունենք Պետրոս Բողոսը, որովհետև ասոնք եղան արաքյալներին Պետրոսը եղավ առաջինը արաքյալներին մեջը եւ Բողոսը դարձավ 10-րդ արաքյալը։ Եվ հետո Որտիկ Որոդման Հակոբը եւ Հովանեսը դիշենք, որովհետեւ դարձյալ Հիսուսի մոտիկ աշակերտներից հատկապես հովանեսը որ կնկարակրվի որպես Հիսուսի սիրելի աշակերտը այս տոները գտնենք որպեսի մեզ հիշեցնեն թե ով է որ գտնենք Թավիթը այո Թակավոր էր Թավիթը բայց նաև Մարկարիայ էր եւ իր սաղմոսներին մեջ գա գուշակումը Քրիստոսի քալստյան եւ Հակոբ Տիարն եղբայրը Եղավ Երուսաղեմի առաջին եպիսկոպոսը եւ ինքնալ նահատակվեցավ։ Հետո Ստեփանոսը առաջին նահդակը մեզ գիշացնեց, թե մենք փլորës վկա պետք է լինենք Քրիստոսի համար։ Պետրոս եւ Պողոս, որոնք 아راكյալներն էին եւ աչկարը 4 կոմ դարածվեցան, եւս ավանտության հրوم քաղաքը նահատակվեցան։ Տարցալ մենք փլորës ոչ միայն Եղ գերցականներս ալնայ ամեն հավատացյալ պետք է արաքյալ լինի ասինն պետք է նգադե ինքսինք խրղված աշկարին որբեսի հայդարարը աստվածահայտնությունը քրիստոսի մեջը որբեսի հայդարարը հայ եւ քարոզե քրիստոսի աստված եւ մարտ մենալա որ մեզ համատներավ եւ իր հարութիամբ մեր մեզի կյանք տվավ նույնպես Հակոբոս եւ Հովանես որդիները որ եւ հատկապես Հովանեսը որ վերջիններ արաքյալներին մեջը որ ուներ այնտեսիլկը որ աստվածաշունչի վերջին քիર્քին մեջն է հայտնության քիર્քին մեջը ուր որ ինքը գդեսնե եւ գիգըծո վերջական հաղտնագը Քրիստոսով ու որ ինքը գտեսնի որ երկինքը երկիր դիջն է որ Երուսաղեմը երկրի վրա գուկա եւ աստված իր ժողովրդին հետն է ուրեմն մենք պիտի բadrastveng մնովանդ այս դիտսը մեր adene չանանք կոնե աստվածահայտության դոնի այդ դոնագադարության ընդածին կոնի մի քանի օր բաս բահել հետո երտալ ճորակալույցի քիշերը լսելու մարգարեությունները եւ այդ երգուննա նաեւ լույսով կվերաթարան դունը գերտանք լույսովը եւ մեր դան լույսերը գվարենք ադոր համար գսենք ճորակալույց այսինքն մենք կառնենք քրիստոսի լույսը Եկեղեցույս Քրիստոսը որ աշխարի լույսն է, որ խավարը գլուսավոր է։ Ուրեմն մենք այդպես պետք է անենք եւ նաեւ պատրաստ պետք է, է լինենք հաղորդություն արդելու։ Եթե կրնանք ճրակալույցի քիշերը այդ օրը լրիվ ձոն բայելով մինչև որ եկեղեցին երտանք բադարակին եւ հաղորդվենք։ Հետո նաեւ հաջորդ օրը նորեն եկեղեցի երտալ չորրորդնեկի համար եր Եվ այդ տեղի օրտնված ջուրը առնել, դուն տանին օգտագործել հիվանդերին օձել այդ ջրովը այդ ջուրը օգտագործել մեր ճաշի պատրաստության մեջ այդ ջրին որ նշանն է մեր հարության քանի որ Քրիստոսը մկրդվեցավ բայց Քրիստոսի մկրդությունը ոչ թե քրիստոսյան մկրդություներ հովանու մկրդություներ տարբեր մկրդություններ որ քրիստոս, որ մկրդվեցավ, սակայն իր ճուրը մտնելովը ինքը օրտнець փлор մկրդության ճուրերը եւ այնտեղ մենք կվերահիշենք մեր մկրդությունը եւ ճուրը կառնենք եւ մեզ այդ դունը կտանեն։ Ուրեմն մենք պետք է տոնենք աստվածահայտնության եւ ծննդյան տոնը ինչպես որ մոկերը տոնեցին։ Մոկերը Եգերը Քրիստոսի կնացին 40 շաբաին մեջ կդանդզենք եւ նվեր ընծայեցեն։ Մենքալ աստվածահայտնության դոնին արիտով մենք զմեզ պիտի նվիրենք Քրիստոսին։ Ա մենք պիտի նմանենք հովիվներին, որոնք լուրը գլսենք, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, օրտնյալ է ծնունդին եւ հայտնությունն Քրիստոսի եւ իրենք երտան որբեսի բաշտեն այդ նորածին բզդիկը լավ է որ հունվար 5-ին հունվար 6-ին ը պատարագի երտալ եւ եկեղեցի երտալ եւ մոմ վառել ի հիշដա քրիստոսին որը աշխարին լույսը